ես ապշում եմ ես խելոքության, ես խենթության, ես տարբեր բևերների, հեռավոր բևերների ընդգրկման միաժամանակյա կարողությամբ իր նկարության մեջ ապշեցնում էին, ինչպես կարելի այսպիսի բևերներ բերել և ամբողջացնել, ընդ որում ոչ միայն մշակութային այսօրվա պրոցեսների մասին խոսքս, այլ նաև հազարամյակների, այստեղ ասոցիացիաներ կան, որ մեզ տանում են շատ հեռավոր խորքեր, բայց սա ոչ ոճավորում է, ոչ պատմության էջ է, սա մի ամբողջություն է, որ նախևառաջ նկարչություն է, ու իր մեջ ունի հսկայական բաղադրամասեր մեծ ծալքերի, մեծ ծալքերի. Մարտին Պետրոսյանը իհարկե մեծ նկարիչ է, եթե մենք լինեինք մշակութային մեծ ուժ ներկայացնող, գիտեք, միջազգային չապանիշներով ուժ ներկայացնող երկիր, Մարտին Պետրոսյանը այսօր բոլորովին ուրիշ անուն և ուրիշ արժեք կունենար։ Ես ինչի եմ Մարտինին շատ գնահատում որպես նկարիչ, քանի որ ինքը լրիվ տարբեր է ինձանից և ուրիշներից, դա է ամենահետաքրքիրը, այն ինչ դու չես կարող անես, կողքից մեկ անում է, ենթագիտակցորեն, դու ձգտում ես հավանականը, ես չգիտեմ, դու ձգտում ես դրան, բայց չես կյանք հասնում է, չես հասնում դրան, դու լրիվ ուրիշ ալիքների մեջ ես լողանում, կեզ տանում է ովկյանոսը, չէ, արվեստը կեզ տանում է լրիվ ուրիշ ճանապարով, և անցնում են տարիներ, և դու տեսնում ես, որ ինչ հրաշալի նկարիչներ կան կողքդ, և նորից վերադառնանք, որ ողջ ժամանակ մենք պետք է գնահատենք, անպայման, և պետք է գնահատենք հայերը, պետք է գնահատեն հայ արվեստագետին, ամենակարևորը դա է, մենք առաջինը պետք է գնահատենք, հետո պետք է գնահատեն եվրոպացիները կամ օտարները, իր գործերից լավաշի թոնրի հոտ էր գալիս, բնական, հասկանում ես հայ նկարիչը։ Ես գտնում եմ, որ ինքը շատ նուրբ արվեստագետ է, շատ նուրբ արվեստագետ է, և իր ասացը կամ իր արածը և գաղափարը մարդու մասին է, մարդու աշխարի մասին է, և ուրախ եմ, որ այս ցուցահանդեսը վերջերս որևավ, մի քանի անգամ նայել եմ, և գտնում եմ, որ մենք ունենք մեր մեջ մեծ վարպետի։ Իրեն որպես անց դժվար է նկարագրել մի անկյունից կամ մի տեսակետից, որտև ինքը մի քիչ անսովոր, ինձ թվում է, չգիտեմ, գուցե ես սխալվում եմ, ինչ-որ անսովոր մարդ է, և մի շատ կարևոր բան եմ ասում, իրեն կյանքը ես մոտիկից չգիտեմ, ճիշտ ասած, բայց գիտեմ, որ ծանր օրեր է ունեցել, և այն թվերին, երբ որ մեր նկարիչների մեծ մասը ընդվորում և տաղանդավոր մասը զբաղվում էր այսպես կոչված խալտուրայով, պատվերներով, որոնք որ գալիս էին օտար տեղերից, հողերից, այստեղ մեր ցուցահանդեսներն էին նույնիսկ կատարվում պատվերներով, ինքը երբեք չգնաց այդ քայլին, ինքը մնաց ինքը իրեն հետ, ես չեմ հիշում, որ Մարտինը ինչ-որ մի խուցավետով բանով ինչ-որ մի գործ անցկացնի, որտեղ որ ինքը չլինի, այլ ուղակի դրամի համար նկարի, շատ միակ մարդկանցից էլ, ես ինչքան գիտեմ, որը որ այդ քայլին չգնաց, որովհետև ինքը իրոք ազնիվ նկարիչ է և ազնիվ մարդ։